Ողջույն հարգելի հետևորդներ, ես իմ հեծանիվով եկել էի, որ բարձրանամ այն սարը մատուռը, մինչդեռ 4 կողմը սա իմ հեծանիվն է, 4 կողմը փշոտ մացառուտներ են, բարձր խոտեր, օձեր, ճանապարհը բավականին անանցանելի է։ Եթե հեծանիվս չլիներ, չգիտեմ, միգուցե ինձ հաջողվեր հաղթահարել այս բարձունքը, բայց արդեն էլուս չկա բարձունքը հաղթահարելու, ինչպես նաև ետդարձի համար էլուս չկա ու բոլոր ուժերը սպառվել են։ Հիմա գտնվում եմ այս բարձունքում, մենակ անօգնական վիճակում։ Հիմա զանգահարեմ 911, որպեսզի փրկարարները գան ինձ օգնության, շունչս է կտրվում է։ Բարև ձեզ։ Ես Վարդաբլուրի այդ Սուրբ Գևորգ սարի գագաթին եմ, հեծանիվով ճանապարհը անանցանելի է, մոլորվել եմ, փրկարարների կարիք ունեմ։ Ստեփանավանի այդ Վարդաբլուրի սարի վրա Սուրբ Գևորգ, կարծեմ Սուրբ Սարգիսնա թե Սուրբ Գևորգ, այդ որ Կուրթան եւ Վարդաբլուր գյուղերը որ բաժանում է այդտեղ։ Միգուցե ուղղաթիռի կարիք է կա, չգիտեմ, ճանապարհները բավականին անանցանելի է։ Այդ Կուրթանի եւ Վարդաբլուր եւ Կուրթան գյուղերը բաժանող, չգիտեմ, Սուրբ Սարգիսնա թե Սուրբ Գևորգ սարնա։ Վարդաբլուր գյուղերը բաժանող այդ ամենաբարձր չհասած սարի գագաթին եմ, եթե տեսազանգով անենք ցույց կտայի որտեղ եմ։ Լավ։ Եղինյան Էրիկն եմ ես, Ստեփանավան քաղաքի բնակիչ։ Բայց ինձ դժվար նկատեն, այդ մացառուտների մեջ եմ, շատ բարձրության վրա հեծանիվով։ Միգուցե ուղղաթիռի կարիք լինի, չգիտեմ, շատ բարձր եմ։ Համարյա այդ սարի գագաթին եմ, էլ չեմ կարողանում էլ հաղթահարեմ բարձունքը, որ բարձրանամ։ Տարածքում էլ անտառը մոտ է, գայլերը կան։ Եղավ, շնորհակալ եմ։ Հարգելի հետևորդներ, քիչ առաջ ես ահազանգեցի 911, չգիտեմ, միգուցե տարածքում թունավոր օձեր լինեն։ Հայկական իժը հնարավոր է այստեղ լինի, թունավոր օձը։ Իհարկե Հայաստանում կան երկու տեսակի թունավոր օձեր, դա գյուրզան է եւ հայկական իժը։ Գյուրզան
Լոռու մարզում չի լինում, Արարատի մարզում է լինում Գյուղրզան, բայց հայկական նիժը կա այս տարածքներում։ Բարեբախտաբար լավ կլինի, որ ինձ չհանդիպի հայկական նիժ թունավորոցը, քանի որ հիվանդանոցը այստեղից բավականին հեռու է, եթե հանկարծ հայկական նիժը այստեղ ինձ կծեց, խայթեց, իմ վիճակը կլինի ճակատագրական։ Ես այս սարը երբեք չէի եկել, առաջի անգամ եմ գալիս այս սարը, ճանապարհին այդքան լավ ծանոթ չեմ, միգուցե կար այլ ճանապարհ, չգիտեմ, ես հավանաբար ընտրեցի ամենադժվար ճանապարհը, մացառուտների միջով, անանցանելի ճանապարհներով, որևէ մեկին խորհուրդ չեմ տա այս ճանապարհներով գալ, հատկապես երեխաներին։ Նաև շատ մեծ է այստեղից գլորվելու, գահավիժելու վտանգը, որովհետև մի անզգույշ շարժում եւ կգլորվես ներքև։ Այս վերևը Սուրբ Գևորգի կամ Սուրբ Սարգիս մատուրն է, ցավոք ինձ չհաջողվեց հաղթահարել բարձունքը հասնել այդտեղ, արդեն բոլոր ուժերը սպառվել են, եթե հեծանիվով չլինեի, միգուցե հնարավոր լիներ գնալ, տեսեք ինչ բարձրություններ է, ինչ անմատչելի ժայռեր է, արդեն այնպես եմ հոգնել, չգիտեմ թե փրկարարների ուղեկցությամբ ինչպես պետք է իջնեմ, հեծանիվս էլ, բնականաբար հեծանիվս էլ պետք է իջացվի, վերնաշապիկս էլ պատռվեց, ընկավ մացառուտներին, ահա տեսեք, տեսեք ինչ բարձրության վրա եմ ես գտնվում, այս ուսապարկում մի փոքր խմելու ջուր ունեմ եւ մի փոքր սնունդ, խմելու ջուրը արդեն սպառվում է, սա էլ իմ հեռադիտակն է, այստեղից ուսումնասիրեմ բնության տեսարանները, բարեբախտաբար գայլեր չեմ նշմարում, բայց կան այստեղ գայլեր, հիմա արդեն երեկոյան համարյա ժամը 6-ն է, ժամը 18-ն է, երբ որ մութը ընկնի, արդեն գայլերը կգան այստեղ, պետք է շատ արագ այստեղից դուրս գալ, իհարկե փրկարարների օգնությամբ, ամբողջ ուժերը սպառվել են, թե չկփորձեի միայնակ իջնել, որպեսզի նեղություն չտամ փրկարարներին, սակայն քանի որ բավականին հոգնած եմ, գերհոգնած եմ, հնարավոր է մի անզգույշ շարժում անեմ, ոտքս սայթաքի եւ գլորվեմ անդունդը։ Այդ պատճառով եմ փրկարարներին կանչել, քանի որ նորից եմ կրկնում, իսկապես բավականին հոգնած եմ, ուժասպառ եմ, առավոտվանից այստեղ եմ, հոգնած ուժասպառ, էլ ուժ չկա որ իջնեմ ցած, որովհետև նորից եմ կրկնում, հնարավոր է մի անզգույշ շարժում եւ ոտքը սայթաքի, ընկնեմ ներքև, կոտրվածք ստանամ ոտքի։ Դրա համար գերադասեցի փրկարարներ կանչեմ, չգիտեմ ինչպես պետք է ինձ այստեղից իջացնեն, հեռվում նշմարում եմ արագիլներ, մեղվի փեթակներ, նաև քիչ առաջ բավականին մեծ չափսերի արծիվ տեսա այստեղ,
Արծիվը սովորաբար բույն է դնում բարձունքում ժայռերի վրա, քանի որ բավականին բարձրության վրա եմ հիմա գտնվում, այդ իսկ այդ օրով այստեղ կան արծիվներ։ Հիմա եթե փրկարները ինձ հետ կապ հաստատեն, վստահ եմ քիչ անց ինձ հետ կապ կհաստատեն, կխնդրեմ շշով ջուր բերել իրենց հետ, քանի որ իմ ջուրը սպառվում է արդեն։ Ջուրը իր կենարար հատկությամբ մի քիչ ուշ կհաղորդի ինձ, որպեսզի կարողանամ դուրս գալ այս դժվարին իրավիճակից։ Ահա կարծես թե փրկարներն են ինձ զանգում։ Լսում եմ։ Հալո։ Բարև ձեզ։ Հա, ես եմ զանգել, մի քիչ բարձր խոսեք էլի, շատ վատ եմ լսում։ Ուղղակի բավականին հոգնած եմ, առավոտվանից այստեղ եմ, շատ վախում եմ էլի իջնեմ, մտածում եմ ոտքս կսայթաքի կընկնեմ ներքև, շատ բարձրության վրա եմ։ Դրա համար եմ զանգել փրկարներին, այդ չգիտեմ որն ասա, Սուրբ Գևորգն է, թե Սուրբ Սարգիս Սարն ասա։ Այդ ամենաբարձր սարն է, այդ Կուրթանի ու Վարդաբլուրի միջև ընկած։ Բայց մեքենայի ճանապարհ չկա, ես հեծանիվը հրելով բարձրացրել եմ, հեծանիվով եմ։ Այդ ինչ է, մետապալաժենին ինչ է։ Կարամ տեսազանգանեմ, տեսնեք որտեղ եմ։ Հա, հա։ Նոր քիչ առաջ փրկարներն էին ինձ զանգել, տղաները արդեն ճանապարհին են, փորձանքի մեջ ընկա, գալիս են ինձ օգնության, իսկապես շատ բարձր է տարածությունը, ասպես չգիտեմ, այսպես նկատելի է թե ոչ, բավականին բարձր եմ հիմա ես, արդեն ես ոնց է սղում, նայեք, այս ճանապարհով ես էլ եմ ինքսին վրա զարմանում, ոնց ինձ հաջողվեց հեծանիվս բարձրացնել այսքան բարձրության վրա, պատկերացնում եք, դրա համար ուժասպառ եմ եղել, այ Տեր Աստված, այ Այս բարձրությունով սենց իջել եմ։ Ոնց եմ իջել եմ, ինչ այս բարձրությունով բարձրացել եմ, թե հիմա ոնց եմ իջնելու չգիտեմ, Տեր Աստված, արես ինչ փորձանքերի ես ընկա մեջը,
Սա էլ հեծանիվս։